Matematika, առաջին դասարան, դաս 6, էջ 18-ից, վերև, ներքև, առաջ, հետ, հեռու, մոտ, նկարագրիր երեխաներից յուրաքանչյուրի ձեռքերի դիրքը։ Առաջին երեխայի ձեռքերը ներքև են, երկրորդ երեխայի ձեռքերը վերև, երրորդ երեխայի ձեռքերը առաջ են, չորրորդ երեխայի ձեռքերը հետ։ Վարժություն 2. Պատմիր նկարը օգտագործելով վերև, ներքև, հեռու, մոտ, մեջ, դուրս բառերը։ Ինչ ես տեսնում վերևում։ Վերևում տեսնում ենք արև, ամպեր, թռչուններ։ Իսկ ներքևում։ Ներքևում տեսնում ենք ծառեր, նապաստակ։ Քանի կռունկ է երևում հեռվում։ Հեռվում երևում է 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 կռունկ։ Նապաստակներն են շատ, թե գազարները։ Մենք ունենք 1, 2, 3, 4 նապաստակ և ունենք 1, 2, 3, 4, 5 գազար։ Նապաստակները մեկով պակաս են գազարներից, գազարները մեկով շատ են նապաստակներից։ Նապաստակները մեկով քիչ են գազարներից, գազարները մեկով շատ են նապաստակներից։ Բոլոր նապաստակներին գազար կհասնի։ Այո, բոլոր նապաստակներին գազար կհասնի, քանի որ գազարները նապաստակներից մեկով շատ են։ Վարժություն 3. Խաղ. Ով կառաջարկի տարբեր եղանակներ։ Պետք է հավասարեցնել դեղին, դարչնագույն և կարմիր կորիզների քանակները։ Եկեք հաշվենք, մենք ունենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 դեղին կորիզ, ունենք 7 դարչնագույն կորիզ և ունենք 10 կարմիր կորիզ։ Այսինքն պետք է նկարենք և ավելացնենք այնքան, որ 3 գույների կորիզներն էլ հավասարվեն։ Դեղին կորիզներից, քանի որ ունենք 9, պետք է նկարենք ևս 1-ը։ Դարչնագույն կորիզներից ունենք 7-ը, հետևաբար պետք է նկարենք ևս 3-ը։ Վարժություն 4. Նախ պարզիր, թե ինչ գույն կունենա փուչիկներից յուրաքանչյուրը նշված հաջորդականությամբ գունավորելու դեպքում, ապա գունավորիր դրանք։ Նշված հաջորդականությունն է կարմիր, կանաչ, դեղին։ Առաջին փուչիկը կներկենք դեղին, երկրորդը կարմիր, երրորդն արդեն կանաչ է ներկված, հետո կրկին կշարունակենք դեղին և կարմիր։ Վարժություն 5. Կապույտով գունավորիր կարմիրներից 1 վանդակով պակաս։ Վարժություն 6-ն առաջարկում է գրել մասնիկները։